Արցախյան էներգոն շարունակում է աշխատել ծանրաբեռ նված ռեժիմով։ Այսօրվա դրությամբ էլեկտրաէներգիայի պահանջարկը բավարարում են, սակայն հաշվի առնելով ձմեռային ժամանակաշրջանն ու առաջիկայում ջերմաստիճանի անկումը, կոչ են անում քաղաքացիներին խնայողաբար օգտագործել էլեկտրաէներգիան։ Շրջափակման պայմանավորված կանխիկ դրամաշրջանառությունը հանրապետության տարածքում իրականացվում է որոշակի սահմանափակումներով։ Արցախէներգոյի պատասխանատուները սպառողներին հորդորում են օգտվել վճարումների առցանց համակարգից։ Կուզեմ նաև դիմել մեր տնտեսվարող սուբյեկտներին, որոնք ասենք օգտագործում են խանութներ և այլն և այլն, այսինք այդ դրսի լուսավորությունը, չեմ ասում, որ լրիվությամբ պետք չի օգտագործել, բայց հնարավորինս այն ժամանակահատվածներում, հիմնական իր ժամանակահատվածներում հնարավորինս քիչ օգտագործեն, որպեսզի ցանցը ավելի թեթև աշխատի, որպեսզի բնակիչ բաժանորդների մոտ խափանումներին էլեկտրաէներգիայի չլինեն։ Նշեմ, որ Արցախէներգոն ունի այդ հնարավորությունը և կայքի միջոցով, pay.artsakhenergo.am կայքով և նաև MobiDram, iDram հավելվածներով, Telcel հավելվածով և տերմինալներով, այսինքն կխնդրեի հնարավորինս օգտվել առցանց վճարումներից, ինչպես նաև, ինչքան ես տեղյակ եմ, նաև բանկային համակարգերն են թույլ տալիս, որպեսզի տեղում տերմինալների միջոցով էլեկտրոնային վճարում կատարել։